Ուրեմն այսօրվա խոսքը, որ ես պատրաստել եմ Տիրոջ կամքով եւ նրա զորությունով վերնագրել եմ այսպես. Ճրակ թե լուսարձակ։ Ճրակ թե լուսարձակ։ Լուսարձակը գիտեք ինչա։ Պրոժեկտեր։ Հայերեն ասած։ Ես են, լուսարձակները սրանք, են, ես, սրանք, ես որ ուժեղ լույս են տալիս, սրանք են լուսարձակները։ Ճրակնել են, փոքր մոմի ճրակ են, լամպի լույսը, որ հազիվ նշմարում երևում այլի, բայց լույսը, էլի լույսը, ճրակ։ Խնդրեմ, որ միասին բացենք Հովանու ավետարանը, 7-րդ գլուխ, կարդանք 37-ից 39 համարները, ավետարան ըստ Հովանեսի, 7-րդ գլուխ, 37-ից 39 համարները. Եվ տոնի վերջին մեծ օրումը Հիսուսը կանգնած էր, աղաղակեց և ասեց. Եթե մեկը ծարավ է, թող ինձ մոտ գա և խմե։ Ինձ հավատացող, ինչպես գիրքն է ասում, նրա փորիցը կենթանի ջրերի գետեր կբխեն։ Սա ասեց այն հոգու համար, որ ընդունելու էին նրա հավատացողները, որովհետև դեռ Սուրբ Հոգին տրված չէր, որովհետև Հիսուսը դեռ չէր փառավորված։ Եվ միանգամից բացենք հաջորդ թերթը, անցնենք 8-րդ գլխից, կարդանք 12-րդ խոսքը, Հովանու ավետարան, 8-րդ գլուխ, 12-րդ խոսք։ Այդ արդ Հիսուսը դարձյալ խոսեց նրանց հետ և ասեց. Ես եմ աշխարհքի լույսը, ով որ իմ ետևից գա, նախավարում է չի գնալ, այլ կենթանի լույսը կընդունի։ Ամեն, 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 հալելույա։ Ձերներս, մենք կարդացինք, որ տոնի վերջում էր, 7-րդ գլխում կարդացինք, չէ՞, եւ տոնի վերջին մեծ օրումը։ Գիտեք, այս տոնի մասին կուզեմ, որ մի կարճ տեղեկություն ասեմ ձեզ, եւ հետեւաբար կհասկանաք, թե Հիսուսը ինչի հենց այդ պահին այս արտահայտություններն արեց։ Ուրեմն, այս տոնը տաղավարհարած տոնն էր հրեաների, եւ նրանք տոնում էին այս տոնը աշնանը, եւ մոտավորապես մեկ շաբաթ ժամանակով ամեն օր նրանք տոնախմբություն էին կատարում։ Եվ այդ տոնախմբության ժամանակ տարբեր ծիսակատարություններ էին անում։ Այս տոնը այն տոնն էր, որ մարդիկ իրանց բերք ու բարիքը, իրանց առատությունները բերում էին Աստծո առաջ, եւ շնորհակալություն ու գոհություն էին հայտնում Աստծուց։ Ու այս տոնի ժամանակ հրեաները մի այսպիսի ծիսակատարություն էլ ունեին, որ քահանան կուժով ջուրը լցնում էր կիսախողովակների մեջ, պատկերացնում եք կիսախողովակն ինչա, խողովակը մեջտեղից կտրած, կես արած, երկու կես արած, այդ խողովակներով ջուրը լցնում էին, ջուրը սենց տարբեր ուղություններով, սենց մարդկանց միջով հոսում էր, ու մարդիկ հավաքվում էին այս ջրի շուրջը, ու սրա խորհրդանիշը նա էր, որ գրված էր, որ ես վերջին օրերին իմ հոգին պիտի թափեմ ամեն արարածի վրա, եւ ձեր երիտասարդները կմարգարեանան, ձեր ծերերը երազներ կտեսնեն, չէ՞, այսպիսի մարգարեություն կա։ Եվ նրանք սա խորհրդանշում էին, այս ջրի այս թափելը խորհրդանշում էին դրա հետ։ Եվ հրեաները հավաքված նայում էին։ Եվ հենց այս պահին էր, որ Հիսուսը կանգնեց և բացականչեց, ասեց, եթե մեկը ծարավ է, թող ինձ մոտ գա և խմե, այսինքն ես եմ այդ կյանքի ջուրը տվողը։ Նա հասկացրեց հրեաներին, որ ես եմ այդ կյանքի ջուրը տվողը։ Եվ հրեաները աստեղ սկսեցին արդեն մտածել, արդեն սկսեցին ոմանք ինչ-որ հարցեր մեկը մյուսին տալ, որ գրվածների մասին է խոսում այս մարդը, չնայած որ արդեն շատ հրաշքներ տեսել էին Հիսուսի կողմից։ Եվ երկրորդ վերջին օրում նրանք ինչ էին անում, ճրակներ էին վառում ամբողջ այդ տարածքում, այդ տաճարի շրջակայքում, նրանք ճրակներ էին վառում, և Եղևտացիների 23-րդ գլխում շատ մանրամասը գրված է այս մասին։ Եթե ցանկություններ ունեք, կարող եք կարդալ տան այս գլուխը, Եղևտացիների 23-րդ գլուխը։ Այնտեղ շատ մանրամասը գրում է, նույնիսկ Աստված ասում է, թե ինչպիսի յուղ բերեք, որ այդ ճրակները անուշահոտ լինեն ու երբեք չհանգչեն։ Անընդհատ ավելացրեք այդ յուղը, որ երբեք չհանգչեն։ Ու հենց այս արարողության ժամանակ էլ Հիսուսը կանգնեց և ասեց, ես եմ աշխարհքի լույսը, ես եմ աշխարհքի լույսը, ով որ իմ ետևից գա, նախավարումը չի կենա։ Այսինքն այդ լույսերը, այդ լամպերը, այդ լուսարձակները, այսօր որ այսքան սենց տեսնում ենք մեր շուրջ բոլորը, այդ ամեն ինչը դրանք մարդու ձեռքի գործեր են, մարդու ձեռքի գործեր են, և սրանք
Այն լույսը չեն, որ կարող է մեր կյանքը լուսավորել։ Այս լապտերները, այս լույսերը ընդամենը կարող են մեր ճանապարհը մի փոքր լուսավորել, որպեսզի մենք չգնանք փորձանքի մեջ ընկնենք կամ չվնասենք մեզ մութ ժամանակ կամ խավարի մեջ քայլելու ժամանակ։ Հիսուսը այստեղ բացականչեց, ասեց, ես եմ աշխարհի լույսը։ Ով որ իմ ետևից գա, նա խավարում է չի կենալ, այլ կենթանի լույսը կընդունի։ Ճրակը կամ լույսը, արդեն ասացի, որ դրանք միջոցներ են, որ մեր ճանապարհը լուսավորի, որ մենք տեսնենք մեր դիմացը, առավել ևս մութ ժամանակ։ Եվ նմանապես Աստծո խոսքը այն ճրակն է, այն լույսն է մեր ճանապարհին, որ տալիս է մեզ գիտություն, տալիս է մեզ իմաստություն, որ մենք գնանք և չվնասվենք մեր ճանապարհին։ Աստծո խոսքը հենց այդ ճրակն է, Աստծո խոսքը հենց այդ լույսն է, և իզուր չէ, որ Սաղմոս 119 Սաղմոսի 105-րդ խոսքում այսպիսի խոսքեր է ասում. «Քո խոսքը ճրակ է իմ ոտների համար և լույս իմ ճանապարհի համար»։ Խոսքը ճրակ է իմ ոտքերի համար և լույս իմ ճանապարհի համար։ Սիրելիս, եթե մենք սա բառացիորեն փորձենք հասկանալ, մենք չենք կարող հասկանալ։ Որովհետև ինչպես կարող է խոսքը լույս տա մեր ճանապարհին։ Բնականաբար մենք պիտի հասկանանք, որ այս լույսը, որ ասում է, քո խոսքն է, այդ իմաստությունն է, այդ գիտությունն է, որ Աստված տալիս է մեզ, որ մենք այդ իմաստությունով և այդ գիտությունով քայլենք։ Այս տոների ժամանակ, այս տաղավարը հարած տոների ժամանակ, Հիսուսը շատ բաներ խոսեց հրեաների հետ, շատ-շատ բաներ խոսեց։ Սա մի առանցին թեմա է, մենք այս թեմայի շուրջ իհարկե մի ամբողջ քարոս կտրամադրենք, խոսենք սրա մասին, բայց կուզեմ, որ այս խոսքերից մի երկու համար էլ այստեղ մեջ բերեմ, և մենք ավելի պատկերը ամբողջական կունենանք։ Երբ որ Հիսուսը խոսում էր այդ տոների ժամանակ, նա դիպուկ բաներ էր խոսում, որ մարգարեություններում արդեն գրված էր, որ Մովսեսի 5 գրքերի մեջ և մարգարեների մեջ արդեն գրված էր, և Հիսուսը հենց կոնկրետ ժամանակին, ճիշտ ժամանակին, ճիշտ պահին, ճիշտ մարգարեական խոսքերն էր հիշեցնում հրեաներին։ Եվ այստեղ տեսեք ինչ է ասում, և Հովանու ավետարան 8-րդ գլխի 30-ից 32 համարներն եմ կարդում, Հովանու 8, 30-ից 32, երբ որ նա այս բաները խոսում էր, շատերը հավատացին նրան։ Եվ Հիսուսն իրեն հավատացած հրեաներին ասեց, «Եթե դուք իմ խոսքի մեջ կենաք, ճշմարտապես իմ աշակերտներն եք, և ճշմարտությունը կճանաչեք, և ճշմարտությունը կազատի ձեզ»։ Տեսեք, այստեղ ասում է, «Եվ երբ որ Հիսուս այս բաները խոսում էր, շատ հրեաներ ճանաչեցին, ընդունեցին, հավատացին նրան»։ Հավատացին որպես ով, ով էր նրանց համար, նրանք ում էին սպասում։ Նրանք սպասում էին Մեսիային, չէ՞, նրանք սպասում էին Քրիստոսին, սպասում էին այդ խոստացված թագավորին, որ պիտի գար և հրեաներին պիտի ազատեր, հրեաներին պիտի ազատագրեր։ Եվ այստեղ Հիսուսը տեսեք ինչ ասում, իրեն հավատացած հրեաներին ա դիմում ու ասում ա, «Եթե դուք իմ խոսքի մեջ կենաք, ճշմարտապես իմ աշակերտները կլինեք, և կճանաչեք ճշմարտությունը, և ճշմարտությունը կազատի ձեզ»։ Տեր իմ Աստված, Հիսուս, չէ՞ որ այդ քեզ հավատացած հրեաները արդեն այդ խոսքերը գիտեին։ Թե չէ՞ որ նրանց համար այդ խոսքերը արդեն նորություն չէր։ Ինչի համար եմ վստահ ասում, որովհետև նրանք հենց այդ խոսքերի հիման վրա հավատացին, որ Հիսուսն է Քրիստոսը։ Որովհետև նրանք այդ մարգարեությունների հիման վրա հավատացին, որ Հիսուսն է Քրիստոսը։ Իսկ մարգարեություններ գրողը ով է եղել։ Իհարկե Սուրբ Հոգին։ Իհարկե Հիսուսի Հոգին է գրել այդ մարգարեությունները։ Ինչ որ մեկի միջոցով։ Եվ մենք ունենք այդ մարգարեությունների մի ամբողջ գիրք ունենք այստեղ Աստվածաշնչի մեջ, տարբեր մարդկանցից, տարբեր մարդկանց միջոցով գրված, բայց Սուրբ Հոգու թելադրանքով։ Բայց Հիսուսը ինչ ասաց, ասաց, «Եթե իմ խոսքի մեջ կենաք»։ Չասեց միայն իմանաք իմ խոսքը, չասեց միայն լսեք իմ խոսքը, «Եթե իմ խոսքի մեջ կենաք, կճանաչեք ճշմարտությունը»։ Այսինքն բավական չի դեռ խոսքը իմանալ, սիրելիներս, բավական չի դեռ խոսքը սերտել, բավական չի դեռ խոսքը անգիր արտասանել, այդ խոսքի մեջ նաև պիտի ապրել։ Հիսուսը մեզ
Սայ ասում, որ եթե իմ խոսքի մեջ կենաք, կճանաչեք ճշմարտությունը. Այսինքն ում պիտի ճանաչենք մենք, ով է ճշմարտությունը. Բնականաբար Հիսուսը, որովհետև Հիսուսն ինքն ասաց, ես եմ կյանքը, ճշմարտությունը, ճանապարհը. Այսինքն մենք այսօր ոչ թե միայն պիտի լսողներ լինենք խոսքը, այլ նաև այդ խոսքը կատարողներ պիտի լինենք, այդ խոսքի մեջ ապրողներ պիտի լինենք. Ամեն։ Հալելույա։ Հիսուսն ամեն անգամ, երբ խոսում էր իր շուրջը հավաքված հրեաների հետ, նա մեջբերումներ էր անում գրքերից։ Գրված է։ Գրված է։ Եվ այդ մեջբերումներով նա միշտ ցույց էր տալիս, որ ինքն է այդ Մեսիան, ինքն է այդ Քրիստոսը, Սպասված Թագավորը, որ հրեա ժողովուրդը սպասում էր նրան, բայց արի ու տես, որ ամեն ժամանակ, երբ նա քարոզում էր այս մասին ժողովարաններում, քարոզում էր այս մասին դրսում, տաճարում, չէ, շատերի մոտ գայթակղություն էր գալիս։ Շատերի մոտ գայթակղություն էր գալիս։ Եվ նույնիսկ շատերը ուզում էին նրան սպանել, քարկոծել։ Հովանու ավետարանի 5-րդ գլխի 39 համարի մեջ Հիսուս այսպիսի խոսքեր է ասում իր շուրջը հավաքվածներին, ասում է, քննեցեք գրքերը, որ դուք կարծում եք, թե նրանցով ունեք հավիտենական կյանքը։ Եվ նրանք են, որ ինձ համար վկայում են։ Հիսուսն ասում էր, քննեք այդ գրքերը, որ կարծում եք, թե այդ գրքերով հավիտենական կյանք ունեք։ Սիրելիներս, այսօր էլ Հիսուսը խոսքը ուղղում է մեզ։ Սիրելիներս, քննեցեք մի հատ այս գիրքը, քննեցեք մի հատ այս Աստվածաշունչը, տեսեք, արդյոք սրա մեջ եք դուք, արդյոք մենք սրա մեջ ենք ապրում, թե միայն եկեղեցի ենք հաճախում, թե միայն այսօր ձեռք ենք բարձրացնում, փառաբանում ենք Տիրոջը։ Հիսուսն ինչ ասաց? Ասաց, ով որ իմ խոսքի մեջ կենա, նա է ճշմարտապես իմ աշակերտը։ Նա է ճշմարտապես իմ աշակերտը։ Հիսուսի մահից, հարությունից և համբարձումից հետո այս մասին սկսեցին խոսել նրա առաքյալները, այս մասին սկսեցին խոսել նրա աշակերտները, ովքեր որ Հիսուսի հետ 3 տարի ու կես համարյա ժամանակ էին անցկացրել, ապրել էին նրա հետ, նրա հետ քայլել էին, նրա հետ ճանապարհ էին անցել։ Եվ գիտեք, այս ամեն ինչի արդյունքը որն էր, որ նրանք էլ ամեն ժամանակ իրենց քարոզությունների, իրենց խոսքերի մեջ, իրենց այդ ավետարանչության ժամանակ ինչ էին անում, նրանք գրքերն էին բերում նրանց առաջ։ Նրանք գրքերից օրինակներ էին բերում նրանց համար։ Նրանց համար, ովքեր որ իրենց համարում էին Աբրահամի սերունդ, բայց հալածում էին Հիսուս Քրիստոսին եւ նրա հետեւորդներին։ Եվ սա էլ պատճառ էր դառնում, որ շատ առաքյալների եւ աշակերտների, եթե ոչ բոլորին իհարկե, սպանեցին, բացառությամբ Հովանես առաքյալի, որ չնայած նրա վրա էլ շատ մահափորձեր կատարվեց, եթե նրա կյանքի պատմությանը մենք ծանոթանում ենք, նույնիսկ եռացրած ձեթով կացայի մեջ են իջեցրել Հովանես առաքյալին, բայց նրան ոչինչ չի եղել։ Որովհետև Տերը դեռ գործ ուներ Հովանեսի միջոցով, դեռ հայտնությունը պիտի տար Հովանեսի միջոցով իր ժողովրդին։ Հաճախ մենք էլ, երբ որ դուրս ենք գալիս ավետարանչության կամ ինչ-որ Հիսուսից ենք խոսում, գիտեք, շատ հեշտ է ասել, այսօր շատ հեշտ է կանգնել ու ասել փառք Աստծուն, Աստված մեծ է, Աստծո կամքը թող լինի, Աստված առաջ, բայց բավական է Հիսուսի անունը տաս, արդեն առջևդ մի հատ մեծ պատ է բարձրանում, առջևդ պատ է բարձրանում, ինչի համար, որովհետև այստեղ Սատանան խառնում է իրար արդեն, որովհետև Հիսուսի անունով է փրկությունը, որովհետև Հիսուսի անունով է ազատագրությունը, որովհետև Հիսուսի անունով է բժշկությունը։ Եվ երբեք Սատանան ձեռքերը հանգիստ ծալած չի նստի ու տեսնի, թե մարդիկ ինչպես են Հիսուսի անունը ընդունում եւ նրա անունով փրկություն ստանում։ Ու ինչի համար է այսօր հալածանքներ, ինչի համար է այսօր դու կանգնում ես, այսօր կանգնի փորձ արեք, մի հատ փորձ արեք, ցանկացած ձեզ ամենամոտ, ամենամտերիմ, ամենածանոթ ընտանիքի հետ նստեք, զրուցարեք,
Աստուանունը ինչքան ուզում եք տվեք, իրանք մի քանի անգամ էլ ավել ձեզանից կտան այդ Աստուանունը։ Բայց բավական է սկսեք Հիսուսից խոսալ, կասեն աղբեր մի խորացի։ Եղել է սենց բան ձեր հետ։ Մի խորացի։ Մենք էլ ենք հավատում։ Բայց Հիսուսը ամեն ժամանակ ինչ էր անում։ Ամեն ժամանակ հրեաներին ասում էր քննեցեք գրքերը, որ ձեզ թվում է թե դրանով է ձեր փրկությունը։ Այսինքն այստեղ Հիսուսը եկավ, նրանց փրկությունն էլ կասկածի տակ դրեց նրանց աչքի առաջ, նրանց ականջներին։ Ասես, գիտեք ինչ, այսքան ժամանակ, որ դուք ինչ որ ծիսակատարություններ եք արել, ինչ որ օրենքներ եք պահել, ինչ որ բաներ եք արել, ռիտուալներ եք արել, գիտեք, այդ ամեն ինչ է այսօր ոչ մի բան է։ Այդ ամեն ինչ այսօր ոչ մի բան է։ Ես եմ կյանքի լույսը։ Ու գիտեք ինչի համար էին գայթակղվում հրեաները, որտեվ Հիսուսը ամեն անգամ այս խոսքերը, որ ասում էր, առաջի բառերը, որ ասում էր, ես եմ։ Իսկ այդ ես եմը գիտեք ով էր։ Երբ որ Մովսեսը այդ վարվող մորենու միջից Աստծո հետ խոսում էր, որ ասեց, լավ գնամ հրեա ժողովրդին, ասեմ, ինձ ուղարկել է, ով է ուղարկող ինձ, ինչ ասեմ, ինչ ասեց այդ Աստվածը, որ Մովսեսի հետ որ խոսում է, ասես, գնաս, կասես, ես եմ։ Ու Հիսուսը հանկարծ ասում էր, ես եմ, ու նրա խոսքի իշխանություն ուներ։ Մենք ավետարանների մեջ կարդում ենք, և ընդեղ շատ պարզ գրված է, որ և մարդիկ զարմանում էին, որովհետև նա իշխանությունով էր խոսում։ Եվ երբ որ նա ասում էր, ես եմ, նրանք փշաքաղվում էին արդեն, չգիտեին ինչ անեն, սկսում էին քարեր հավաքել գետնից, որ քարկոծեն Հիսուսին։ Ինչի համար, որովհետև ասում էին, ինչ ես քո անձը աստվածացնում, չէ՞ որ դու մարդ ես։ Պողոս առաքյալը, երբ որ քարոզում էր Կորինթացիներից 15-րդ գլխի, Գործ կարաքելոցը սկզբից կարդանք, 17-րդ գլխի 2-3 համարները կուզեմ կարդալ, տեսեք ինչ ասում Պողոսը։ Ավել ճիշտ սկզբից կարդամ, առաջին համարից, 17 գլխի։ Եվ Ամփիպոլոսի և Ապողոնիայի միջովը ման գալով եկավ Թեսաղոնիկե, ուր էր հրեաների ժողովարանը։ Եվ Պողոսը սովորությանը պես մտավ նրանց մոտ, և 3 շաբաթ օրեր նրանց հետ խոսեց գրքերիցը, բաց էր անում և առաջներին դնում, թե պետք էր Քրիստոսը չարչարվեր և մեռելներիցը հարություն առներ, և թե Քրիստոսը այս Հիսուսն է, որ ես պատմում եմ ձեզ։ Եվ Կորինթացիների 15-րդ գլխում 3-4 համարների մեջ նորից դիմում է Կորինթոսի եկեղեցուն, առաջի Կորինթացիս 15-րդ գլուխ, որովհետև ես առաջուց այն տվի ձեզ, որ ես էլ ընդունեցի, թե Քրիստոս մեր մեղքերի համար մեռավ գրքերի համեմատ, և թե թաղվեցավ, և թե երրորդ օրը հարություն առավ գրքերի համեմատ։ Այստեղ անընդհատ ինքը շեշտում է, որ Հիսուսը հենց այն Քրիստոսն է, որի մենք քարոզում ենք, որ մեռավ գրքերի համեմատ, որ պիտի այդպես լիներ, և հարություն առավ նորից գրքերի համեմատ, այսինքն այն գրքերի, որ հրեաների ժողովարաններում ամեն շաբաթ օր կարդացվում էր։ Եվ հիշում եք, երբ որ Ղուկասի ավետարանում ենք մենք կարդում ես մասին, երբ որ Հիսուսը Սուրբ Հոգու զորությունով անապատից հետ դարձավ, գրված է ինչ արեց, մտավ ժողովարան շաբաթ օրը, չէ՞, վերցրեց Եսայի մարգարեի գիրքը, և ինչ կարդաց այնտեղ։ Տիրոջ հոգին ինձ վրա է, իր մասին կարդաց, Հիսուսը կարդաց իր մասին, և ամենքը զարմացած էին մնացել, ես ինչ լավ է խոսում ասում էին։ Բայց երբ որ Հիսուսը այդ գիրքը ծալեց, դրեց մի կողմ ու ասեց, այսօր այս մարգարեությունը կատարվեց, այն ժամանակ շատերը խառնվեցին իրար, արդեն բարկություն եկավ նրանց վրա, ես ինչ ասում ես մարդը, ես Գալիլեացին։ Այն ժամանակ, մինչև Հիսուս Քրիստոսի ծնվելը, մինչև նրա գործելը աշխարի մեջ, շատ-շատ մարգարեություններ կան նրա անունի համար։ Գիտեք, Սուրբ գրքի հին կտակարանի մեջ մենք բազմաթիվ նմանատիպ մարգարեություններ ենք կարդում, որ Դավիթ թագավորը 22-րդ Սաղմոսի մեջ ասում է, շուները պատեցին ինձ, ձեռքերս ու ոտքերս ծակեցին,
Մենք պատկերացրեք, մենք հիմա շատ լավ հասկանում ենք, որովհետև արդեն գիտենք, որ Հիսուս եկավ, Դավիթի հետ մարգարեությունից 1000 տարի հետո Հիսուսն եկավ, բռնեցին, խաչեցին, ձեռքերը ծակեցին, ոտքերը ծակեցին, բայց Դավիթը 1000 տարի առաջ, երբ որ մարգարեանում էր այս մասին, ոչ ոք չէր հասկանում, թե ես ինչ ա խոսում, այն մարդ երբ քու ձեռքերը ծակեցին, երբ քու ոտքերը ծակեցին, ես ինչ ես խոսում։ Կամ շորերս իրար մեջ հարեցին, պատմուճանից վրա վիճակ գցեցին, անհասկանալի բաներ էր, այն ժամանակ հրեաների համար սա անհասկանալի բաներ էր, չնայած որ այս խոսքերը ժողովարանում կարդում էին, բայց շատ բան չէին էլ հասկանում։ Այսօր էլ, սիրելիներս, եկեղեցում շատ բան է քարոզվում, այսօր էլ եկեղեցում այս մարգարեությունների շատ բան է ասվում, շատերը չեն հասկանում, ինձանից սկսած։ Շատ բան կարդում ենք այս գրքի մեջ, այս գրքի մարգարեությունների մեջ շատ բան կարդում ենք, դեռևս շատ բան թաքնված է մեզանից, չենք հասկանում։ Եվ գիտեք, ես հակված չեմ, ես չեմ պատկանում այն մարդկանց թվին, ով չգիտի գրքից ինչ-որ բան կոնկրետ, չգիտի ու փորձում է մոտավորապես սվաղելով կամ ինչ-որ ձևով, երբ որ հարց են տալիս իրան, այդ հարցի տակից փորձում է դուրս գալ։ Չէ, չգիտեմ, ներիր ինձ, եթե ինչ-որ հարցի պատասխան ես չունեմ, ես ասում եմ, ես չգիտեմ, որովհետև այո, շատ բաներ կան, որ այսօր բացված չի մեզ համար, բայց Հիսուսը գիտեք ինչ արեց, Հիսուսն ասեց, հիշում եք, Հովանու Մաթեոսի ավետարանի մեջ է գրված 16-րդ գլխում, երբ Հիսուսը հարցնում է իր աշակերտներին, ասում է, ով են ինձ համար ասում, որ ես լինեմ, մարդիկ ինչ են ասում, ով եմ ես, ունդեղ թվարկում են, չէ, մեկը ասում է Եղյանա, մեկը հին մարգարեններից է, մեկը Հովանեսն է, ու Հիսուսը ասեց, բա դուք ինչ եք ասում, որ լինեմ, ով եմ ես ձեր համար, Պետրոսը այնտեղ ինչ ասեց, ասեց, դու ես Քրիստոսը, կենդանի Աստծո որդին, չէ, որտև շատ բաներ արդեն տեսնում էին, որ կատարվել էր, շատ մարգարեություններ արդեն, որ իրանք լսել էին դրա մասին, իրենք իրենց աչքով արդեն տեսնում էին այդ մարգարեությունները կատարված, կամ Ցնծասիոնի աղջիկ, ահա քո թագավորը գալիս է ավանակի վրա հեծած, ով ա տեսել թագավորը էշի վրա հեծած գա, բայց գրված էր մարգարեությունների մեջ ու կատարվեց։ Հիսուսը երբ որ մտնում է Երուսաղեմ, ինչ արեց, ավանակ բերեցին և նստացրին նրան ավանակի վրա, և այդ ավանակի վրա նստած նա մտավ Երուսաղեմ, այդ ժամանակ աշակերտները հասկացան, որ ես հիրամասին էր գրված, ու գիտեք Հիսուսն ինչ ասեց, ասեց, դե որ հավատացիք, որ ես եմ Քրիստոսը, որ ես եմ Մեսիան, դե հիմա լսեք ինչ եմ ասում ձեզ, դե եթե հավատում եք ինձ, դե եթե ով ուզում ա, թող իրա խաչը վերցնի ու ամեն օր ինձ հետևի։ Հիսուսը շատ բաներ խոսեց, հայտնության գիրքը, որ կարդում ենք, այնտեղ այնքան անհասկանալի բաներ կան, բայց Հիսուսը այդ հայտնության գիրքը Հովանես առաքյալի միջոցով տվեց եկեղեցիներին, դա նկարագրում է աշխարի վերջին այդ ամբողջ պատմությունները, երևույթները, Եզեկել մարգարեի գրքի մեջ են կարդում, Դանիելի մեջ են կարդում, շատ բաներ այսօր մենք չենք կարողանում ընկալել, բայց գիտեք երբ կհասկանանք, երբ որ Հիսուսը վերադառնա, ու Հիսուսը մեզ ինչ խորհուրդ տվեց, ինչ ասեց, ասեց, դե երբ որ հասկացել եք, որ ես Քրիստոսն եմ, ու տեսնում եք, որ իմ մասին ինչ-որ գրված էր մարգարեների մեջ, ձեր աչքի առաջ կատարվում է, գիտեք, Հիսուսը ոչ մի բան չգործեց այդ 3.5 տարիների ընթացքում, որ գրքում գրված չլիներ, կույրերը պիտի տեսնեն, կաղերը պիտի քայլեն, հիվանները պիտի բժշկվեն, դիվահարները պիտի ազատագրվեն, մեռելները պիտի հարություն առնեն, աղքատներին պիտի ավետարան քարոզվի, գրված էր այդ ամեն ինչը, ու Հիսուսը այդ ամեն ինչը կատարեց, Հիսուսը ինչ ասեց, ասեց, ես չեկա օրենքը և մարգարեները փոխելու, եկա կատարելու, ու ինքը կատարեց այդ ամեն ինչը, ու կատարեց մարդկանց աչքի առաջ, վկաների մի ամբողջ բազմության առաջ, ու ինչ ասեց, ասեց, դե սրանից հետո ինչ էլ որ ասել եմ, սա էլ ա կատարվելու, սրան հետևեցեք, ու
Կուզեմ, որ մենք հիմա բացենք Պետրոս առաքյալի երկրորդ թուղթը, ու այն խորհուրդները, այն առաջադրանքները, որ Աստված տվել էր, որ Հիսուսը տվել էր իր աշակերտներին, եւ աշակերտները կատարում էին այդ ամենը, նրանք գնում էին աշխարհի տարբեր ծայրերը, ավետարան էին քարոզում, մարդկանց մկրտում էին, կարդացել ենք, Գործ Կառաքելոցի մեջ մենք կարդացել ենք այս ամեն ինչի մասին։ Եվ տեսեք, այստեղ Պետրոսը ինչ է գրում։ Ու ես համոզված եմ, որ այս Պետրոսի նամակը, ճիշտ է, այնտեղ կոնկրետ չի նշված, որ ում ա ուղել ինքը այս նամակը, բայց այն ժամանակ ես մտածում եմ այսպես, մտածում եմ, սա իմ կարծիքն է, որ պիտի որ հրեաներին գրած լինի այս նամակը Պետրոսը։ Երկրորդ Պետրոս առաջի գլուխ 12-ից 20 համարները, մի քիչ երկար, բայց կուզեմ, որ ամբողջությամբ կարդամ։ Պետրոս առաքյալի երկրորդ թուղթը, առաջի գլուխ 12-ից 20 համարները։ Ուստի ես զանցառու չեմ լինիլ ձեզ հիշեցնելու սրանց համար, թեև գիտենք եւ հաստատված ենք այս ներկա ճշմարտությունումը։ Դες ինչ ասում, ասում, թեև գիտենք եւ հաստատված եք։ Նշում ասում, համ գիտեք այս ճշմարտությունը, համ էլ այս ճշմարտության մեջ հաստատված եք, բայց ասում, ես զանցառու չեմ լինի, որ ձեզ նորից գրեմ սրանց համար, հիշեցնեմ սրանց համար։ Եվ իրավունք եմ համարում, որ քանի որ այս վրանի մեջ եմ, զարթնեցնեմ ձեզ հիշեցնելով։ Գիտեմ, որ շուտով պիտի ինձանից հանեմ իմ այս վրանը, ինչպես մեր Տեր Հիսուս Քրիստոսը հայտնեց ինձ։ Բավ։ Մարդը պատրաստվում է գնա արդեն տիրոջ մոտ։ Ու իր վերջին խոսքերն ա ուղում մեզ։ Բոլորիս, ինձ, քեզ։ Բայց ջանք էլ կանեմ, որ միշտ կարողանաք իմ աշխարհից դուրս գալուց հետո էլ այս բաները հիշել։ Որովհետև մենք ոչ թե վարդապետությամբ հնարված առասպելների հետևելով ցույց տվինք ձեզ մեր Տեր Հիսուս Քրիստոսի զորությունը եւ գալուստը։ Տեսեք ինչի մասին է խոսում առաքյալը։ Այլ ականատես լինելով նրա մեծափառությանը, ասում եմ, մենք վկա ենք եղել իր մեծափառությանը, մենք իր հետ ենք եղել, ու այդ զորությունը, այդ ամեն ինչը, որ այսօր դուք տեսնում եք, այդ իր զորությունն է։ Տեսեք ինչ ասում, շարունակում է, որովհետև նա Հայր Աստվածանից պատիվ եւ փառք առավ, երբ որ այն մեծ վայելչության փառքից այնպիսի ձայն եկավ նրան, թե դա է իմ սիրելի որդին, որին ես հավանել եմ։ Եվ այս ձայնը մենք լսեցինք երկնքից եկած, երբ որ նրա հետ այն Սուրբ Սարումն էինք, եւ մարգարեական ավելի հաստատ խոսքն ունինք, որ եթե նրան մտի կանեք, լավ կանեք, ինչպես մի ճրագի, որ լույս է տալիս մութ տեղը, մինչև որ ցերեկը լուսանա եւ լուսաբերը ծագի ձեր սրտերումը։ Բայց առաջ այս գիտացեք, որ գրքերի ամեն մարգարեություն իր հատուկ մեկնությունը չունի, որովհետև երբեք մի մարգարեություն չտրվեցավ մարդկանց կամքի պես, բայց Սուրբ Հոգուցը շարժված խոսեցան Աստծո մարդիկը։ Տեսեք, այստեղ մի քանի կետ եմ ես առանձնացրել, ուզում եմ այս կետերի վրայով սենց արագ անցնենք։ Պետրոս ասում է, մենք զանցառուներ չենք։ Զանցառու գիտեք ինչ նշանակում։ Հանցավոր։ Զանցանք, հանցանք է նշանակում, զանցավոր, հանցագործ։ Ասում եմ, մենք հանցագործներ չենք, որ սիրում ենք Աստծո խոսքը, ես մի քիչ արդեն բացած եմ ասում, որ ավելի լավ հասկանանք։ Մենք զանցարուներ չենք, որ սիրում ենք Աստծո խոսքը, ապրում ենք այդ խոսքով եւ տարածում ենք այդ խոսքը։ Եվ ամեն ժամանակ հիշեցնում ենք այդ մասին։ Գիտես, սիրելիս, դու մի մտածի, որ եթե քեզ չեն լսում, եթե քեզ նույնիսկ բանի տեղ էլ չեն դնում, մի մտածի, որ դու պիտի լռես, որ դու պիտի չխոսես, որ այդ մասին պիտի չհիշեցնես քո սիրելին, քո կողակցին, քո հարազատին, քո ծնողին, քո եղբորը, քո քրոջը։ Այս մասին պիտի անընդհատ խոսենք, անընդհատ պիտի հիշացնենք։ Ու գիտես, Պետրոս ասում է, ես հանցագործ չեմ, որ այս մասին ամեն ժամանակ հիշացնում եմ։ Եվ մենք մեկս մյուսին պարտք ունենք այս մասին ամեն անգամ հիշեցնելու։
Ես առաջին կետով ես ես եմ նշել, որ սիրելիս, երբեք մի ամաչեք։ Եվ ձեզ հանցավոր մի համարեք, երբ որ ձեզ վրա կբարկանան, ձեզ կվիրավորեն, ձեզ կանարգեն, է Հիսուսն ասեց, երանի եք, եթե իմ անունի համար ես ամեն ինչ անեն ձեզ։ Ուզում եք երանելի լինեք։ Հիսուսի համար երանելի, ոչ թե այս աշխարհի համար։ Թե չէ այս աշխարհի համար երանելի լինել այնքան հեշտ է։ Պետրոսն ասեց, ես զանցառու չեմ, որ ձեզ հիշեցնեմ այս ամեն ինչի համար, թեև գիտեք այս մասին ու ճշմարտության մեջ եք կենում։ Տեսեք, խոսում է այն մարդկանց հետ, ովքեր որ արդեն Հիսուսին ընդունել են, ճանաչել են ճշմարտությունը, բայց ասում է, զանցառու չեմ, որ ամեն անգամ հիշեցնեմ։ Երկրորդ կետը հենց էսա, բացի իրար սիրելուց և իրար նկատմամբ հոգ տանելուց, մենք պարտք ունենք ամեն ժամանակ արթնացնել մեկս մյուսին։ Մեր քնած վիճակներից արթնացնենք մեկս մյուսին։ Ալլումա, չէ՞ այսպես բաներ, որ քնած վիճակներ ալնում, ասենք, ինչ որ բաներով շատ ծանրաբեռնված ես, ինչ որ հոգսերով ծանրաբեռնված ես, ժամանակը չի հերիքում, նույնիսկ օրվա մեջ չես կարողանում մի գլուխ կարդալ Աստվածաշնչից կամ մի 5 րոպե աղոթ քանել, ալլումա, չէ՞ այսպես վիճակներ։ Եվ որ ասենք, չես տտախոս կլնենք, այս աշխարհի մեջ հնարավոր չի։ Քանի այս աշխարհի մեջ ենք ապրում, սենց նման վիճակներ մեզ անընդհատ հանդիպելու է, բայց մենք պարտք ունենք, սիրելիներս, բացի մեկս մյուսին սիրելուց, մեկս մյուսի նկատմամբ հոգ տանելուց, պարտք ունենք մեկս մյուսին արթնացնել մեր քնած վիճակներից։ Արթնացնել մեր քնած վիճակներից, որ լուսաբերը մեր մեջ չհանգչի։ Այդ լուսաբերը արդեն մեր մեջ, այդ Սուրբ Հոգին, այդ լուսաբերը, այդ Սուրբ Հոգին արդեն մեր մեջ է, որպեսզի չհանգցնենք այդ հոգու կրակը մեր մեջ, որպեսզի անընդհատ լույս տա մեր ճանապարհին։ Երրորդը, առաքյալն այնքան է կարևորում այս ամենը, որ գրում է, թե ջանք եմ անում, որ իմ գնալուց հետո էլ այս բաներն անեք։ Ոչ թե մենակ եկեղեցում, երբ որ ստեղ կանգնած ինչ-որ մեկը ձեզ ինչ-որ բաներ է սովորեցնում կամ ինչ-որ բաներ է քարոզում, այդ ժամանակ ուրախությամբ, այո, ամեն, ստեղից գնալուց հետո էլ մեկս մյուսին այդ բաների մասին հիշացնենք։ Գիտեք ինչով որ մեր սրտերը լցնում ենք, դրանով էլ ապրում ենք։ Հա, համաձայն եք։ Երրորդն էր սա, չորրորդը, մեր քարոզությունը, այստեղ Պետրոսը շատ լավ ասում, ասում է, որովհետև մենք ոչ թե վարդապետությամբ հնարված առասպելների հետևելով ցույց տվինք ձեզ մեր Տեր Հիսուս Քրիստոսի զորությունը և գալուստը, ասում եմ, մեր քարոզությունը, սենց է, էս է, էս խոսքիությունը, մեր քարոզությունը հիմնված է Աստծո խոսքի վրա։ Հիմնված չես աշխարհի առասպելների, պառավական կամ պապենական կամ չգիտեմ ինչ ավանդույթների, հիմնված չի սենց բաների վրա մեր քարոզությունը, սիրելիներս, մեր քարոզությունը հիմնված Աստծո խոսքի վրա։ Այսօր մարդիկ ամեն սուտ կարող են կանգնել հրապարակավ, ժողովրդի առաջ հանդես գալ, ամեն սուտ հայտարարություններ անել ու չեն ամաչում։ Է, մենք ինչի պիտի ամաչենք Աստծո խոսքը քարոզելուց, ինչի պիտի ամաչենք Աստծո խոսքը տարածելուց։ Առավել ևս գիտենալով, որ ոչ թե հնարված ինչ-որ առասպելներից, ինչ-որ ավանդույթներից հորինված բաներ են, այլ ճշմարիտ Աստծո, ճշմարիտ խոսքն է։ Դրա համար էլ աշխարհը իր իմաստությունով և վարդապետությունով հաճախ հակադրվում է մեզ, ինչի, որովհետև աշխարհը հակառակ է Աստծո խոսքին։ Այսօր բացման խոսքի ժամանակ լսեցիք այդ մասին, որ աշխարհը այնպես օրենքներ է այսօր մեջ բերում, որ եթե մարդը ստիպված ենթարկվի այս երկրի օրենքներին, նա ստիպված է Աստծո օրենքը անարգել։ Ուսա գնալով ավելի է խորանալու, ուսա գնալով ավելի է բարդանալու։ Դրա համար Պետրոսը ինչ ասում, ասում է, պարտք ունեմ և ջանք եմ անում, որ ամեն անգամ ձեզ հիշեցնեմ ու զանցառու չեմ սրա համար, ամեն անգամ ձեզ հիշեցնեմ։ Ու այստեղ գալիս է այն կարևոր բաներից ամենակարևորները, տեսեք,
Պետրոսը ավելի կարևորում է ոչ թե այն վկայությունը, որ ինքը Հովանեսը եւ Հակոբոսը պայծառակերպության լեռան վրա, հիշում եք, չէ՞, այդ պատմությունը, որ գրված է Հիսուսը Պետրոսին, Հակոբոսին եւ Հովանեսին առավ եւ բարձրացան մի սար։ Եվ ասում են, այնտեղ աղոթք էր անում եւ ինչ եղավ, նրա պատկերը ամբողջությամբ փոխվեց, ամբողջությամբ լուսավորվեց եւ ասում է, Եղյան եւ Մովսեսը հայտնվեցին ու զրուցում էին նրա հետ եւ քաջալերում էին նրան։ Նրան իր մահվան մասին բաներ էին պատմում։ Այստեղ Պետրոսը ինչ ասեց, ասեց, Տեր, ավելի լավ է մենք մնանք ստեղ։ Երեք տաղավար սարքենք, մեկը քեզ, մեկը Մովսեսին, մեկը Եղյային։ Այսինչ ներկայություն է, այսինչ հրաշք է։ Ու այնտեղ գրված է, որ եւ երկնքից ձայն եկավ։ Աստված ինքը խոսեց։ Այս Պետրոսի էս խոսելուց հետո Աստված ինքը խոսեց, ասեց, «Դա է իմ սիրելի որդին, դրան լսեցիք»։ Ու Պետրոսը էստեղ ասում է, գիտեք, «Ես էլ այդքան չեմ կարևորում, որ մենք ականատեսնենք եղել այդ ամեն ինչի»։ Բայց սրանից առավել գրքերը, սրանից առավել մարգարեությունները, տեսեք, ասում է, եւ մարգարեական ավելի հաստատ խոսքն ունենք, որ եթե նրան մտի կանեք, լավ կանեք։ Պետրոսն ասում է, մարգարեական խոսքեր ունենք, այս խոսքերին, որ մտի կանեք, լավ կանեք։ Սիրելիներս, այսօր ստեղ ես համոզված եմ, որ մեկը չկա, որ իր կյանքում մի հրաշք տեսած չլինի։ Ամենաքիչը մի հրաշք գոնե տեսած չլինի։ Շատերը կան այստեղ, որ շատ-շատ հրաշքներ են տեսել։ Սիրելիներս, բայց այդ հրաշքով մենք չենք կարող ապրենք։ Այդ հրաշքը չի կարա մեր ճանապարհը լուսավորի։ Այդ հրաշքը չի կարա մեզ իմաստություն տա։ Այդ հրաշքը չի կարա մեզ զորություն տա։ Այդ հրաշքը ուղղակի այդ պահի համար էր։ Այդ պահն անցավ։ Դու կարաս հիշես այդ հրաշքի մասին, կարաս պատմես այդ հրաշքի մասին, վկայես, ամեն օր վկայես, բայց ավելի հաստատ բան ունենք։ Ավելի հաստատ բան ունենք այն մարգարեական խոսքերը, որ այստեղ գրված են։ Պետրոսը սրա մասին է խոսում։ Հիսուսը իր երկրավոր կյանքի տարիներին, իր ծնունդից սկսած մինչև իր խաչելություն և հարություն, ոչ մի բան չգործեց, որ սրա մեջ գրված չլինի։ Եգիպտոսից կանչեց իմ զավակին։ Երկու տարեկան չկար, որ փախան Եգիպտոս։ Այն ժամանակ շատերը մտածում էին, որ Եգիպտոսից կանչեցի իմ զավակին, նրանք մտածում էին, թե Իսրայելին Եգիպտոսից հանելու մասին է հիշեցնում Աստված։ Չէ, սա մարգարեություն էր Հիսուսի համար։ Որ երբ որ Հերոդեսը մահացավ, ինչ արեցին։ Հրեշտակը լուր տվեց, ասեց, նա որ երեխայի մահացանկանում էր, մահացել է, կարող եք հետ գալ։ Եգիպտոսից կանչեցի իմ զավակին։ Այդ փոքր զավակին։ Պետրոսը սրա մասին է հիշացնում, ասում է, այդ մարգարեությունները դրանք ավելի թանկ բաներ են։ Ու այստեղ շարունակում ասում է, եւ բայց առաջ այս գիտացեք, որ գրքերի ամեն մարգարեություն, 20-րդ խոսքն եմ կարդում, որ գրքերի ամեն մարգարեություն իր հատուկ մեկնությունը չունի։ Պետրոս ասում է, գիտեք, այդ մարգարեությունները, որ կարդում եք, շատ բաներ կա, որ չեք հասկանում, ու մեկնությունը էլ չկա գրված։ Բայց մի թուլացեք, մի թողեք, որ չեք հասկանում, չի նշանակում, որ պիտի չկարդաք, որ չեք հասկանում, չի նշանակում, որ պիտի անցնեք ընդհանրապես։ Չէ, կարդացեք, Իսրայել ժողովուրդը ամեն շաբաթ օր ժողովարանում լսում էր այդ մարգարեությունների մասին։ Այն, որ գրված է եւ շատ հրեաներ հավատացին նրան, այդ ինչի արդյունքում հավատացին նրան։ Լսել էին, այն ժամանակ չէին պատկերացնում, այն ժամանակ չէին հասկանում, ինչի մասին է խոսում, դու այդ կարդացողն էլ չէր հասկանում, ինչ ասում։
Բայց երբ որ Հիսուսն եկավ կատարեց այդ մարգարեությունները, նրանք տեսնելով արդեն հասկացան, որ այս հրամասին ես լսել էի մի քանի տարի առաջ. Ուրեմն ես իր մասին ախոսում. Այսօր էլ ես գրքերի մեջ շատ բաներ կա գրված, սիրելիներս, որ մենք կարդում ենք, շատ բան չենք հասկանում. Բայց մի օրից մի օր մեկ էլ ստեղ մեկը կհայտնվի, Աստծո կողմից ուղարկված մեկը կհայտնվի այստեղ, ու մի բան կխոսի, մի բանի մասին կխոսի, ու մի անգամից հայտնություն կստանաս. Մի անգամից Աստված միտքդ կբացի, հայտնություն կստանաս, կես, ես ես մասին կարդացել էի, ես ես մասին գիտեի. Պետրոս ասում է, այդ մարգարեությունները հատուկ մեկնություններ չունեն, բայց երբ որ կատարվի, այն ժամանակ կհասկանաք, որ դա ճիշտ էր. Սերներս, ստեղ կա մեկը, որ չի սպասում Հիսուսի վերադարձին. Բոլորս ենք սպասում Հիսուսի վերադարձին. Այ շատ բաներ, որ այսօր այստեղ կարդում ենք, չենք հասկանում, այ երբ որ նա կգա, գրված է լուսաբերը կծագի մեր սրտերի մեջ. Այսօր էլ Աստված իր հոգին ուղարկել է մեզ, այսօր էլ Աստված իր Սուրբ Հոգին ուղարկել է մեզ, ու այդ Սուրբ Հոգին շատ բաներ պատմում է մեզ, շատ բաներ ցույց է տալի մեզ, շատ բաներ սովորեցնում է մեզ, այն ինչը, որ մենք չենք հասկացել, Սուրբ Հոգին մեզ սովորեցնում է, այդ լուսաբեր Հոգին մեզ սովորեցնում է. Հուցերորդ կետը, գրված է և այդ խոսքերը, այդ գրքերը, այդ մարգարեությունները, որ գրված են, սրանք ճրակ են մեր ոտների համար։ Սրանք ճրակ են մեր ոտների համար։ Այդ խոսքը ճրակ է մեր ոտների առաջ։ Այսօր աշխարհը մեծ լուսարձակներ է ստեղծել։ Ամբողջ Լաս Վեգասը լույսերի մեջ ծփում է գիշեր ցերեկ, բայց մեղքի մեջ թաղված այդ քաղաքը։ Այդ մարդիկ չեն հասկանում, կուրորեն ուր են գնում, որտև էս աշխարի լույսն է իրանց աչքերը կուրացնում, ոչ թե այն ճրակը, որ Պետրոսը գրում է այս խոսքերի մեջ։ Եվ նա ճրակ է մեր ոտքերի առաջ։ Սիրելիս, ճրակը, որ վառում ես, մի անգամից 2-3 կիլոմետր հեռավորության վրա ցույց չի տալիս քեզ այդ ճանապարհը։ Ցույց է տալիս ընդամենը մի շատ կարճ տարածություն, ասում է գնա, ու երբ որ ճրակը ձեռքիդ դու այդ տարածությունն անցնում ես, ամեն քայլ անելուց մի քայլ ավել ես տեսնում առաջ, ամեն քայլ անելուց մի քիչ ավել ես տեսնում։ Գիտես, այսօր նստես տեղումդ ու ասես, գիտես, ապագան մշուշոտա բան չի երևում, իզուրա, անտեղի պարապի ժամանակ եմ ծախսում էստեղ, անտեղի պարապի Աստծուն ծառայում եմ, անտեղի պարապի շոգին կրակին մարդիկ եթում լողավազաններում ու լճերում լողանում են էլ Ավստրիայի լճերի պես, լճերում այսօր մենք եկել ենք, այստեղ քրտնում ենք, պարապի ժամանակ ենք ծախսում։ Չէ, սիրելիս, այն ամեն մի խոսքն էլ, որ այսօր դու լսում ես, այդ խոսքը ճրակ է քո ոտքերի առաջին։ Այդ խոսքը ճրակ է, որ լուսավորելու է քո ճանապարհը, լուսավորելու է, ու դու չես գնալու կորստյան։ Այսօր մենք էլ շատերս էլ շատ ժամանակ մեզ համար լուսարձակներ ենք ստեղծում։ Հա, ինձանից սկսած, փիլիսոփայությունների ենք բանի տեղ դնում, կամ չգիտեմ ինչ-ինչ մտքերի, չգիտեմ ինչ-ինչ սրտի ցանկությունների, սենց լուսած ամեն ինչ լույսի մեջ հայերևում, մեր ծվում ամեն ինչ լավ, ամեն ինչ հաջող, էսա գնամ, առնեմ, ծախեմ, տամ։ Հեյ, Աստծո խոսքն ասում, սերժ մարդ, քո վաղվա օրը չգիտես, այդ ինչ ծրագրեր ես կազմում, այդ ինչ պլաններ ես մշակում, առանց իմ գիտության, առանց ինձ հարցնելու։ Ասում է, քո խոսքը ճրակ է իմ ոտների համար։ Գիտես, մարդկային բնությունը մի այնպիսի բնավորությամբ է օժտված, որ ով ընդհանրապես սիրում, երբ որ նոր կահույք ես գնում, փաթեթավորված, բերում ես տուն, այնտեղ փորձում ես ինքնուրույն հավաքել, վարպետին փող չտալ, չէ՞, կա սենց բաներ, արել ենք սենց բաներ, օրինակ ես արել եմ, հա, կամ ինչ-որ նոր տեխնիկա ես գնում, ուզում ես միացնել, հասկանալ, ոնց է այդ տեխնիկան աշխատում, շատ ժամանակ սկսում ենք հավաքելը, սկսում ենք աշխատացնելը, եթե կահույքի հավաքում ենք, եթե տեխնիկայի աշխատացնում ենք,
Հետո զգում ենք, որ ինչ որ մի բան են չի, ինչ որ մի բան սխալ է գնում, կամ ինչ որ մի բան փչացրեցին կամ կոտրեցին արդեն, ինչ ենք անում։ Այն մարդ ասում ենք, այս փաթեթավորման մեջ բան կար, գծագիր կար, կամ գիրք կար դրված, էլի, որ կարելի էր այդ գիրքը բացել նայել, տեսնել թե ոնց է այս ամեն ինչ արվում, ու հանգիստ ավելի արագ կլներ ու չէինք փչացնի, շատ ժամանակ մենք էլ մեր կյանքում այսպես ենք անում։ Փչացնում ենք շատ ժամանակ, վերջում որ արդեն զգում ենք, որ այդ տեղ չկա, այդ ճար չկա, ասում ենք, այ հարցը սպասենք, ի՞նչ է գրել սրա մասին։ Բացում ենք, կարդում ենք, տեսնում ենք, որ ախր ես ինչքան սխալ ճանապարներով ենք գնացել, ախր ես ինչքան սխալ բաներ ենք արել, չէ՞ որ Աստված այս գիրքը տվել է մեզ, ոչ թե մեզ ինչ-որ բաներից զրկելու համար, սիրելիներս, այլ մեզ պաշտպանելու համար, մեզ պաշտպանելու համար։ Ու Հիսուսն ինչ ասեց, ասեց, նրանք, ովքեր կկենան իմ խոսքի մեջ, ճշմարտապես իմ աշակերտները կլինեն, կճանաչեն ճշմարտությունը, և ճշմարտությունը կազատի նրանց։ Ուզում ես ազատված լինել, ուզում ես ճշմարտության մեջ կենալ, խոսքի մեջ ապրիր։ Խոսքի